Հանրապետության 60 մեկասեմ գտվող BHS խանուսրահ նշում է իր 1 ամյակը։ Ողջ ամառվա ընթացքում 30,000 դրամից ավել գնումներ կատարող գնորդները մասնակցում էին խաղարկությանը, որը եւ հանգուցալը տվելու է այսօր։ 2 հոգու ուղեթոմս դեպի Լոնդոն խաղարկվում է BHS խանուսրահի եւ Սակվոյաժ ընկերության կողմից, ինչպես նաեւ նվեր քարտեր BHS սրահի կողմից եւ այս ամենը Gamavlog News-ի եթերում։ You keep making do. Have you given up on hope? I could be your antidote. Are you lost in a state of anxiety? Just let it be. Excuse me, please. I'm just so happy I could scream. Adjust your mindset. Do the same. Լոնդոնում տպավորությունները շատ բարձր են եւ չէի սպասում, բայց շատ հաճելի է։ Միշտ օգտվում եմ եւ կօգտվեմ իհարկե։ Շատ հաճախ է կանական կաներ մատուցում մեր հաճախորդներին եւ այս քանակը ցույց տվեց, որ մենք իրոք համար մեկն ենք Երևանում եւ Հայաստանում։ Մենք ամեն ինչ կանենք BHS-ի աշխատակազմը, որ գին, ապրանք, գորակ եւ տեսականին միշտ ապահոված լինի բարձր մակարդակի վրա մեր հաճախորդների մոտ։